երեկո, հարգելի հայրենակիցներ։ Բարի երեկո։ Գիտեք, արտիստի կյանքում, իր կարիերայի ընթացքում, երբ գալիս է մի ժամանակա հատված, երբ նա դառնում է ամենասպասվածը, ամենապահանջվածը, սա կարող ենք համարել իր կյանքի ամենամեծ ձեռքբերումներից մեկը։ Եվ մեզ համար այս երեկո, այս գեղեցիկ դահլիճում ձեր առջև մեծ պատիվ է ներկայացնել այս մրցանակը։ Ես շատ ուրախ եմ, որ իմ առաջի հայկական ֆիլմը նկարել եմ նրա հետ միասին, և… Պիտի ասեմ, որ իմ առաջին գեղարվեստական ֆիլմը նույնպես եղել է նրա հետ միասին։ Հրանտ Թոխադյան։ Դաշնամուր նվագել են այնպիսի մեծություններ, ինչպիսիք են Մոցարտը, Բեթհովենը, Բախը և անգամ մեր 8-րդ հարկի հարևան Պետիկը։ Լավ էլի, Հրանտ, լավ էլի։ Կրիսում է պետ։ Այսօր պետքը չի Լալաջան, Բախը պետքը դա։ Բալջան, ինչպես ասում էր Յուրի Գագարինը, Թռանք։ Շնորհակալություն, ինձ համար պատիվ է ստանալ այս մրցանակը, որովհետև մի քիչ առաջ իմ կրտսեր կոլեգան Սիլվան Հակոբյան շատ գեղեցիկ խոսքեր ասեց, որ մեր աշխատանքը հանդիսատեսի համար է, և այն աչքերը, որը տեսնում ես բեմից, իսկ բեմը ինձ համար շատ ավելի կարևոր է, քան էկրանը, ջերմությունը, որը գալիս է դահլիճից, երևի ավելի մեծ գնահատական կյանքում չկա։ Ու երբ մանավանդ մրցանակը քեզ տալիս են, էլի երկու շատ տաղանդավոր մարդ, էլ ավելի գնահատել է։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն կազմակերպիչներին և շնորհակալություն ամենաառաջ երթին ձեզ, սիրելի հանդիսատես, որտեղ սա ձեր կողմից է, շնորհակալ եմ։